Մեր բան նախաձեռնությունը չի, դա մենք չենք որ անում ենք, այլ ամերիկացիք իրենց ներկայությամբ զսպելու են փաստորեն թուրք-ադրբեջանական, ռուսական եւ եթե կուզեք իսրայելական նկարտումները հայկական պետական ինքնիշխանությունը վերջնականապես չեղարկելու հարցում։ Եւ ինչքան ամերիկացիք դա կպահեն եւ ինչներին ինչի է պետք ամերիկացիները, այդտեղ մի քանի խնդիր կա։ Առաջինը զսպելու ռուսներին, զսպելու թուրք-ադրբեջանական էքսպանսիան տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական, զսպելու չինացիներին եւ այդտեղ Հայաստանի վրա այս պահին հենարան է։ Հիմա մենք մեր պատմության ընթացքում տենց իրավիճակ ունեցել ենք, որ ենթենք առաջի հանրապետության օրոք անգլիական բանը ներկայացուցիչը գեներալ Թոմսոնը եղել է փաստացի նահանգապետ տարածաշրջանային եւ եկել էին հենց հայերի վրա հենվելու, բայց հայերի կեցվածքը այն ժամանակ անհույս ռուսամետ, ինչպես նույն այդ գեներալը նկարագրեց, բերեց նրանց, որ անգլիացիք հայերի վրա հենարանից դուրս եկան։